Փաշինյանը նաև հանրային քննարկումների ժամանակ փորձում է ընդդիմադիր բոլոր գործիչների եւ ընդհանրապես ընդդիմությանը ներկայացնել որպես պատերազմի ուժ, ասելով, որ ընդդիմությունը հակադրվում է իրեն, իր իշխանությանը, որոնք խաղաղություն են բերել Հայաստանի Հանրապետությանը, եւ մի կողմում իրեն ներկայացնելով որպես խաղաղության ուժ, ընդդիմությանը անվանում է պատերազմի, խաղաղությունը չեղարկելու կողմնակիցներ։ Պարոն Քոչարյան, չեք փոշմանել, չեք պատասխանի Նիկոլ Փաշինյանի մարտահրավերներ։ Դատարանի դիմաց չեմ ուզում, էլի անկեղծ ասեմ, տհաճ եմ մի քիչ սա ֆակտերի վրա։ Պարոն Խաչատուրով, կներեք էլի, դուք ոնց եք սահմանադրության հռչակագրի, հա, հղումը։ Չեմ խոսում, աղջիկ ջան, վայ։ Юрий Григорьевич.